Եվ թեման այժմ շարունակենք Արտյոմ Երկանյանի հետ, Արտյոմ, խոսենք հապկից, նոյեմբերից հետո սա թերևս ամենամեծ սերացումն է, իրավիճակը փոխվել է, պայմաններն փոխվել, կան զոհեր եւ վիրավորներ, եւ այս պայմաններում հարաշտություն կա նորից փորձել դիմել հապկին։ Խորհրդարանի ապագա փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը հայտարել է, որ այդ գործընթացը շարունակվում է, և դեռ վերջնական պատասխան չկա, բայց հիշեցնեմ, որ հապկում բոլոր հարցերը կանոնադրության համաձայն որոշվում են կոնսենսուսով։ Իսկ եթե անկեղծ խոսենք, որոշումները կայացվում են այն ժամանակ, երբ դրանց կողմ են կազմակերպությունում եղանակի վրա ազդելու ունակ երեք պետությունների ղեկավարներ, ու պարզ է, որ խոսքը Ռուսաստանի, Բելարուսի ու Ղազախստանի մասին է, եւ այստեղ երկրորդական են պարտավորությունները եւ առաջնահերթ են առաջնային են շահերը, եւ նույնը նաեւ երկկողմ հարաբերություններում։ Օրինակ Ռուսաստանը նույն պարտավորությունները ունի Հայաստանի եւ Թաջիկստանի նկատմամբ, Հայաստանի նկատմամբ կարծես չի շտապում, ուրեմն կատարել պարտավորությունները, իսկ Թաջիկստանի նկատմամբ, այ օրինակ այսօր Սերգեյ Շոյգուն, Ռուսաստանի պաշտպանության նախարարը հայտարարել է, որ Թաջիկստանին անվճար կտրամադրի Ռուսաստանը զենք եւ զինամթեր բավական կլորիկ գումարի։ Դա չի նշանակում, որ թաջիկներին սիրում են, մեզ չեն սիրում, պարզապես այն սպառնալիքը, որը Աֆղանստանից կա, Ռուսաստանի համար չափազանց վտանգավոր է, Ադրբեջանի կողմից եւ Թուրքիայի կողմից Ռուսաստանը լուրջ սպառնալիք իր համար չի տեսնում, դա է պատճառը։ Բայց դա չի նշանակում, որ մենք չպետք է պահանջենք եւ չպետք է նոր լծակներ փնտրենք գործընկերների վրա ազդելու։ Եվ այդպիսի լծակներ կան, օրինակ դրա մասին ընդունված չէ խոսել, սակայն Ռուսաստանի Պետդումայի ԱՊՀ հարցերով հանձնաժողովի նախագահ Լեոնիդ Կալաշնիկովը Սվաբոդնայա պրեսա թերթին տված հարցազրույցում ասել էր, որ Հայաստանը ըստ էության տորպեդավորել էր ՀԱՊԿ համատեղ հայտարարությունը Աֆղանստանի հարցով, առաջ քաշելով նախապայմաններ, այսինքն պահանջը հետևյալներ, որ եթե Աֆղանստանի թեմայով հայտարարություն է ընդունվում, ապա պետք է ընդունվի հայտարարություն նաև Ադրբեջանի հետ։ Սա եւս լծակ է, ճիշտ է, արդյունքում որևէ արդյունք չտվեց, բայց ինչև Հայաստանը իր դիրքորոշումը արտահայտեց եւ ստիպում է գործընկերներին հաշվի առնել իր գոյության հետ։ Արդյոմ նախորդ անգամ, երբ միջադեպ եղավ եւ Հայաստանը դիմեց ՀԱՊԿ-ին, պատասխան եղավ այն, որ սա սահմանային ընդհանրապես միջադեպ է, ինտերվենցիա չէ, եւ այստեղ ՀԱՊԿ-ը անելիք չունի։ Հետաքրքիր է, հիմա ինչ են ասելու, եթե Հայաստանը դիմում է նորից ագրեսիա, չէ, այն դեպքում, եթե հիշենք, որ առավոտ տեղեկություն տարածվեց, թե ադրբեջանցիները դիրք են գրավել, իհարկե հետո նշեցին, որ այն հետ է հանձնվել եւ այլն։ Դե որ երկակի ստանդարտներ կան, դա կասկած չկա եւ անիմաստ է նույնիսկ փորձել, հա, ինչ որ տրամաբանություն փնտրել այստեղ։ Ստանիսլավ Զասե կազմակերպության գլխավոր քարտուղարը անգամ հստակ չպատասխանեց, ընդունում է նա արդյոք Հայաստանի հրավերը ժամանել Հայաստան եւ հենց սահմանին ճանոթանալ իրավիճակի հետ։ Մինչդեռ Թաջիկ-Աֆղանստանի, աֆղանական սահմանն անձամբ է այցելել եւ ճանոթացել է իրավիճակին։ Կրկին հիշեցնեմ, դա պատճառը այն չէ, որ Թաջիկներին սիրում են, մեզ չէ։ Օրինակ, երբ Թաջիկստանի ու Ղրղստանի միջև խնդիր եղավ, եւ ըստ էության Թաջիկստանը գրեթե նույնպիսի ագրեսիայի զոհ դարձավ, սա իմ կարծիքը չէ, փորձագետների շատերն են այդպես գնահատում, այդ ժամանակ ՀԱՊԿ-ը որևէ կերպ չպաշտպանեց Թաջիկներին, քանի որ դա չէր բխում կազմակերպության այդ երեք պետությունների շահերից։ Կրկին հիշեցնեմ, որ խնդիրը միայն շահն է, եւ սերը կամ համակրանքը այստեղ որևէ դեր չի խաղում։ Արդյոմ, հիշում ես, որոշ ժամանակ առաջ Հայաստանը կորցրեց քարտուղարությունը, հա, այսպես ասենք, ՀԱՊԿ-ում, բայց շուտով ստանձնելու է ղեկավարությունը, նախագահությունը, այսինքն սեպտեմբերից, եթե չեմ սխալվում, սա կարող է դրական գործոն հանդիսանալ մեզ համար։ Այո, սեպտեմբերի 16-ին փաստորեն Հայաստանն է դառնալու կազմակերպությունում նախագահող պետությունը։ Իդեպ նշեմ, որ այժմ նախագահող Թաջիկստանն է, եւ դա շատ հարմար էր, քանի որ հենց իր նախագահության շրջանում լուրջ խնդիրներ ունեցավ եւ աջակցություն ստացավ կազմակերպությունից։ Կարող է տպավորություն ստեղծվել, որ հենց նախագահ լինելն էր այդ հնարավորությունն, հա, ապահովել, բայց կարծում եմ դա պատրանք է, որովհետեւ նախագահողի լիազորությունները, լծակները
lățakneri ավելի շատ սիմվոլիկ են, այնուամենայնիվ որոշակի անուղակի լծակներ կան կարող են լինել եւ հավանաբար Հայաստանը այժմ նախապատրաստվում է, վերլուծում է, թե ինչպես կարող է օգտագործել այդ հնարավորությունները։ Գալիք կոլեկտիվ անվտանգության խորհրդի նիստին, վարչապետ Փաշինյանը հանդես կգա հատուկ ելույթով, որով կպարզաբանի Հայաստանի առաջնահերթությունները որպես հապկում նախագահող պետության, եւ այստեղ կլինեն շատ կարեւոր շեշտադրումներ եւ ազդակներ, որոնցից շատ բան պարզ կլինի։ Հիշեցնեմ, այնուամենայնիվ գլխավոր քարտուղարի պաշտոնը, որը մենք կորցրեցինք հայտնի պատճառներով, շատ ավելի լուրջ լծակներ էր ենթադրում, մենք չունեցանք, այսինքն այդ բոլոր հնարավորությունները այդ լծակներից օգտվելու, կորցրեցինք այդ պաշտոնը եւ հաջորդ անգամ կկարողանանք այն զբաղեցնել կամ այդ պաշտոնին թեկնածու առաջադրել միայն 8 տարի անց։ Շնորհակալություն, Արտյոմ։